1993 թվականի ապրիլի սկզբին Քարվաճարի խայտառակ պարտությունից հետո ադրբեջանցիները փորձում են այլ ճակատներում հասնել հաջողության։ Հայկական մի շարք բնակավայրեր թշնամու կողմից շարունակում են ենթարկվել հրետակոծությունների եւ ռմբակոծությունների։ Մասնավորապես Ֆիզուլիից ակտիվորեն հրետակոծվում են Մարտունին եւ Հադրութը։ Ադրբեջանական բանակը մի քանի ուղղություններով անցնում է հարձակման։ Ապրիլի 4-ին հայկական ինքնապաշտպանական ուժերին հաջողվում է մի շարք կարևոր կրակակետեր լրացնել Կուբաթլուի և Ֆիզուլիի շրջաններում, ինչպես նաև կասեցվում է Կուրոպատկինոյի ուղղությամբ ադրբեջանական գրոհը, թշնամին կորցնում է ավելի քան 2 տասնյակ զինվոր։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Հե՞, վիրավոր ունե՞ք կարո՞ղ։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Ո՞վ է։ Ո՞վ։ Արոն Քորից։ Արոն ո՞րն է։ Ներուժն է Ոտից։ Արոն։ Մի իրեք հոգի տղա ուղարկենք, թող այդան շուտ իրանց տեղ հասնի։ Ֆիզուլիի կրակակետերը լրացնելու ուղղությամբ հայկական գրոհը շարունակվում է։ Ապրիլի 8-ին ազատագրելով Ղազար և Գովշատլու գյուղերը, հայկական ուժերը կանգնում են Ֆիզուլիից 5 կիլոմետր հեռավորության վրա։ Ադրբեջանի խորհրդարանի ղեկավար Իսա Գամբարն անձամբ է ժամանում Ֆիզուլի, որպեսզի ոգևորի ադրբեջանցի զինվորականությանը։ Մարտունին ռմբակոծվում է ինքնաթիռներից, Կուրոպատկինոյի դեմ ադրբեջանական գրոհը կրկնվում է, այս անգամ ևս խայտառակ պարտությամբ, իսկ Մարտակերտում մեջ են մաղավոզ ուղությամբ թշնամին ծանր զրահատեխնիկայի ուղեկցությամբ սկսում է լայնածավալ գրոհ։ Հայկական ինքնապաշտպանական ուժերը կարողանում են կանգնեցնել հարձակումը։ Արազա պեկատեն թող աշխատին դե։ Պեկատեն աշխատի։ Դավար։ Դե կոմա է, չէլա։ Բայց շատ ես բաց բարձր, քան չկան դրապես։ Հա։ 1 կիլոմետր լավ է դրա։ Դերերը։ Կիլոմետր չկա։ Դերերը։ Դու խփել ես, գլուխ քնի ժամը։ Ես հիմա բնի մոտիկա մարեսամ, բողոք։ Ապրիլի 10-ից 12-ը ադրբեջանցիները գրոհներ են ձեռնարկում Մարտունու Մարտակերտի շրջաններում Բերձորի հարավում։ Հատկապես կատաղի կռիվներ են տեղի ունենում Ճարտարի, Մեջչենի և Մեծ Թաղերի մատույցներում։ Թշնամին բոլոր կողմերում հետ է շփվում։ Ռոմիկեն քուր են չեկա։ Անցել է Ռոմիկեն կանցել։ Բանի գոստեփիկ են։ Վիտո են չկան, վիտո են։ Փողոս են գտել։ Հա՞։ Փողոս են գտել։ Փողոսն վիտոն իրար հետ է։ Ապրիլի 13-ին հայկական ինքնապաշտպանական ուժերը սկսում են նոր գրոհ Զանգելանի և Կուբատլուի ուղությամբ, մի օրվա ընթացքում խորանալով 15 կիլոմետր։ Ապրիլի առաջին կեսը նշանավորվում է նաև ադրբեջանական բուռն ցանկությամբ, Թուրքիային ուղղակիորեն ռազմական գործողությունների մեջ ներգրավելու վերաբերյալ։ Նախ այդ մասին հայտարարում է Նախիջևանի առաջնորդ Հեյդար Ալիևը, ապա Բաքու ժամանած Թուրքիայի նախագահ Թուրղուտ Օզալը։ Սակայն Թուրքիա վերադառնալուց հետո ապրիլի 17-ին Օզալը հանկարծամահ է լինում։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։